Պարոն Մանչարյան հեղափոխությունից անցել է ուղիղ 1 տարի։ Ինչ ունենք այսօր ձեր դիտարկմամբ։ Գիտեք, արդեն հարցի մեջ սխալ կա, հեղափոխությունից չի անցել, անցել է իշխանափոխությունից, բայց նույնիսկ իշխանափոխության հարցով պրոբլեմ է, որտեղ իշխանափոխություն սովորաբար որ ասում են ի նկատի ունեմ, որ այ Սերժ Սարգսյան իշխանություն էր, նա հեռացավ, նրա հետ միասին բոլոր մյուսները, ովքեր նրա հետ իշխանություն էին կազմում, և այ նոր մարդիկ են եղել, բայց դա իշխանափոխություն չի, որտեղ Սերժ Սարգսյանը չէ իշխում Հայաստանում, Հայաստանում իշխում էր փողը, և իշխում է փողը, իսկ Սերժ Սարգսյանը և նրա գործընկերները այդ փողի սպասավորն էին։ Վերջապես, այսպես եթե նայենք, Սերժ Սարգսյանը չէ պարտադրում երիտասարդին, որ դանակահարի սեփական պապուն, որպեսզի բնակարանը յուրացնի նրանից, դա փողն է հրամայվել երիտասարդին։ Սերժ Սարգսյանը չի հրամայել ինքն իրեն և իր պետական ապարատին, որ ամուսարը հանձնեն ինչ-որ օտար մի ուժի, որով պաստորեն երկրի ամբողջ ջրային ավազանը դսվում է հարցականի տակ, և թունավորվելու այդ ջրով նաև և Սերժ Սարգսյանը և նրա մտերիմները, բայց նա ստիպված է դա անում, որտև այդ փողը ուրեմն նրան թելադրում է, որ դա պետք է անես, հակառակ դեպքում նա ոչնչանալու է։ Այդ իմաստով մեր կյանքի ամբողջ այսպես ընթացքը պայմանված է մի բանով, մենք բոլորս ծառայում ենք փողին, որպեսզի փողը կուտակվի ամենքիս մոտ և ուրեմն աշխատենք այդ ուղղությամբ։ Փաշինյանը և ընկերները ուզում էին այս բանին վերջ տալ, դրա համար նրանք փոխեցին դեմքերին, որ սպասավորներն էին, որ հետո պետք է ուրեմն տեղի ունենար այդ իշխանության փոփոխությունը, փողի փոխարեն մեկ այլ իշխանություն է եղել Հայաստանում ժամանակին, հիմա խոսենք դրա մասին, բայց նրանք պետք է այդ գործը անեն, իսկ հեղափոխությունը ավելի լայն բան է, ոչ միայն իշխանությունն է փոխում, ամբողջ երկրի արժեհամակարգը, կյանքի ամբողջականությունը, ինչպես այդ ամենը դասավորված է այդ փողի իշխանության ժամանակ, այդ ամբողջ փիլիսոփայությունը պետք է փոխել, որտեղ ուրիշ բան պետք է լիներ իշխող, ուրիշ բան պետք է լիներ մեզ համար արժեք, և այդ ուրիշը պետք է թելադրեր ուրիշ կյանք, այս իմաստով հեղափոխություն չի իրականացել, առաջացել է մեկ տարի առաջ ստեղծվեց դրա հնարավորությունը, և մինչև այսօր այդ հնարավորությունը դեռ չի ծավալվում, ավելին ուրեմն կասկածներ է առաջանում, որ ասենք շատերը նրանցից, ով եկել են իշխանության, մտածում են, որ մենք ավելի լավ սպասավոր կլինենք փողի, քան Սերժ Սարգսյանը և նրա գործընկերները, այնքը սպասարկում էր այս ասիական ձևով, իսկ մենք եվրոպական, այն ոնց որ ֆրանսերը։ Անուններ կարող եք տալ։ Անունները կարևոր չեն այստեղ, այստեղ որակն է մարդկանց, և նույնիսկ շատ դժվար կլինի ձեզ հետ միասին ասել, թե այ այս փողոսը ուրեմն այսպիսին է, շատ շատերը մտածում են, որ այ իրենք կարող են սպասարկել այդ փողը այնպես, ինչպես դա անում է Ֆրանսիայի իշխանությունը, Ֆրանսիայի իշխանությունները փողի սպասավոր, բայց նա որոշակի ուրեմն բաները, սահմանները, այսպես շրջանակները հաստատել է փողի սպասարկման գործում, որը թույլ է տալիս կյանքը ավելի տանելի դարձնել, բայց միևնույն է, Ֆրանսիայում էլ է ապստամբություն, այսօր հեղափոխությունը ողջ աշխարհում, ամբողջ աշխարհը գնում է այդ փողի իշխանությունից ազատվելու, և կարևորագույն հարցը այն է, թե իսկ ինչ փողի փոխարեն, ուստի ինձ համար զարմանալի էր, Փաշինյանը տարածիորեն 3 փաստորեն ցույց տվեց, որ ինքը տեղյակ է ինչն է դրա փոխարեն, նա երբ որ խոսում էր ուրեմն ապրիլի 24-ի խորհուրդների մասին և ասում էր ինչ է եղել, նա ասեց, որ միայն մարդիկ չի, հայնակիցներ չի, որ կորցրել ենք 1.5 միլիոն, ասել է այդ ժամանակ ոչնչացվեց նաև մեր ժողովրդի խիղճը, նա ի նկատի ուներ, որ մտավորականությանը, որը խղճի կրողներն են կոլեկտիվ, ոչնչացվեցին, խիղճը ոչնչացվեց, դա իրոք այդպես է, և ուրեմն խիղճն էր մեր սրբության սրբոցը, խիղճն էր իշխում Հայաստանում այդ ժամանակ, բայց խիղճը ոչնչացվեց, հետո մեր մեծերը փորձ էին կատարում այդ խիղճը վերականգնել, մասնավորապես ասենք թե այդ ուղությամբ աշխատում էր Մյաստիկյանը, որը հայության ծրված աշխարհով մեկ խիղճը սկսեց կենտրոնացնել Հայաստանում, ինչ որ չափով վերականգնվեց, նույնիսկ մեծացավ, զարգացավ և այլը, իսկ ուղիղ 30 տարի առաջ մենք սկսեցինք
մի կոմից ձեր բերեցինք այդ խղճի ամբողջականությունը սկզբ 88-ին, որ բոլորս ապրում էինք միայն դրան, ինչ փողը, ով էր, ում շունն էր փողը, այդ խղճով էր ամեն ինչը կազմակերպում, կարգավորում երկիրը, և մեկ էլ ինչ-որ մի բան մեր մեջ տեղի ունեցա, մենք վեցեցինք աշխարհի առաջավոր փորձը և նորից սկսեցինք ոչնչացնել խիղճը։ Այսօր Հայաստանում խիղճը ոչնչացված է։ Եվ Փաշինյանը, որ այդ բանը ասեց, ես ասեցի փառք Աստծո։ Ուրեմն առաջնորդը հեղափոխության, ես հույս ունեմ դեռևս, այլ ոչ թե կառավարության, որտեղ իրենց ֆունկցիան հեղափոխությունն է։ Իրենք որպես մասնագետ, այդ երբ որ խոսում են նախկին ռեժիմի ներկայացիչները և ասում են մասնագետ չեն, այո ճիշտ են ասում, որպես մասնագետ շատ դեպքերում զիջում են, անգամ իրենց, իրենք շատ լավ մասնագետ էին, շատ լավ օրինակ պատկերացնում են երկրի ջրային ռեսուրսները և դրա համար ամբողջ Արարատյան դաշտավայրի ջրային ռեսուրսները վերացեցին փողի իրենց և ուրիշների համար։ Եվ ամեն մի բնակավարը, սկսած արտաքին քաղաքականությունից, հոյակապ սպասարկող էին, պրոտոկոլները ստորագրեցին, որ փիչ ցեղասպանության 100-ամյակը չճանաչվի, ընդունեցին Մինսկի սկզբունքները և Արցախը թաթախեցին Արյան մեջ, և այլ և այլ, ամեն ինչը վերացում էին փողի, իրենք մասնագետ էին, իրենք գիտեին ամեն բնակավարը ոնց վերացել փողի։ Եվ ուրեմն այդ մարդիկ, ովքեր եղել են այս տասնամյակների ընթացքում այդ գործառույթները ապահովները, նրանք լավ կլինի հիմա շատ դուր մնան, շատ հեռու մնան, որտեղ ասում եմ, աշխարհում երևույթ է սկսվել և շատ անողոք է տարածվում, շատ դաժան ձևով, որովհետև այդ մարդկանց ճանաչում են անտրոպոցիդի մարդկության վերացման հեղինակներ, անկախ նայից որ երկրում և ինչ պաշտոն են ներկայացրել, բայց ուրիշ բան է հիմա լավ, նրանք ուրեմն իրական ոչ մի հույս ունեն, ոչ մի բան, այդ որ խոսում են, դա ուրեմն շատ վտանգավոր գործ է, հիմա նույնիսկ չի կարելի ասել հենց ապտուղ խոսում են, որտեղ ոչինչ չի ստացվելու, բայց եթե ինչ-որ մի քայլ անեն, մի բան փորձելու իրենք տեղ չունեն, բայց այդ չի նշանակում, որ ցանկացած դեպքում տեղ ունեն նրանք, ովքեր երեկվա հեղափոխություն իրականացնողներ են, հեղափոխությանից խոսող, իրենք կամ պետք է դառնան հեղափոխական, կամ իրենք էլ անելիք չունեն, որտեղ երկիրը պետք է հեղափոխությունը անցնի, հեղափոխությունը կամ պետք է անցնի այս, ուրեմն այսօրվա իշխողուժով և նրա կողմից կազմակերպված ժողովրդով, ժողովուրդն է իրականացնում հեղափոխությունը, բայց ժողովուրդը պետք է կազմակերպի, ժողովրդին պետք է ներգրավես, իսկ հիմա ասենցա, դուք մնացեք այսպես ձեր գործերին, մենք ամեն ինչ ինչ-որ պետք է կանենք, իսկ մենք այդ ամեն ինչը չգիտենք, ցանկացած մարդ, անգամ եթե լավ մասնագետ է, մի որևէ տեղում նստած է իր պաշտոնում, ուրեմն այդ պաշտոնից դուրս մնացածների մասնագիտական գիտելիքները հետ ուղղությամբ, եթե հավաքել երկրի բոլոր մասնագետներին, էապես ավելի բարձր ուրեմն մասնագիտական ունակություններն են, քան ցանկացած պաշտոն նստածը, որ պաշտոնյայներ նայեք, որտեղ երբեք նախարարը լավագույն մասնագետը չի տվյալ բնակավարի, ինքը բնակավարը քիչ թե շատ պատկերացնում է, շատ կարող է լինել լավ կազմակերպիչ, բայց այսօր եմ ես նորից եմ կրկնում այս մարդկանց համար, ովքեր եկել են իշխանության, առաջի գործը հեղափոխությունն է, նրանք պետք է դուրս վրընդեն կյանքից փողը և տեղը պետք է բերեն խիղճը, հիմա ինչպես է դա արվում, աշխարհը կասկած ունի, որ հայերը դա գիտեն, և դրա համար հայերի դերակատարումը բարձրացված է, դրա համար ամբողջ աշխարհը խոսում էր հայկական հեղափոխությունից, հիմա այլևս չի խոսում, բայց դեռ այդ սպասումը հայերից այդ բանը կա, և սպասումը վերածվում է այսպիսի բաների, վերջերս Ռիգայում մի հավաք էր, որտեղ քննարկում էին ուրեմն համաշխարհային հեղափոխության հարցը, համաշխարհային փոփոխությունների, աշխարհը ինչպես պետք է փոխի, որ մարդը կարողանա շարունակի ապրել երկիր մոլորակի վրա, և խնդիրը այդպես էր դրված, որ խիղճը պետք է վերադառնա աշխարհ, և այդ հարցը պետք է բարձրացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ում և ՄԱԿ-ում, այդ ինչ ձևով է, ինչ հարցադրում է, խիղճը ինչ դեր ունի, և այլ և այլ, և այնտեղ որոշվեց, որ իրենք դիմեն Լատվիայի կառավարությանը, այդ ներկայացուցիչները ներկային, որ Լատվիայի կառավարությունը այդ հարցը բարձրացնի ՄԱԿ-ում և ՅՈՒՆԵՍԿՕ-ում, խղճի օր հաստատելու հարցը, և եղան ելույթներ, երբ որ ասեցին, որ Հայաստանում այդ բանը, այդ հարցը բարձրացված է, Հայաստանում դրանով արդեն հեղափոխություն է սկսված, և ճիշտ կլինի, որ դա Հայաստանը անի, իսկ Հայաստանի հեղափոխականները քնած են, նրանք մոռացել են, որ հեղափոխական են, նրանք ուզում են ինչպես ֆրանսիացի դառնան, Եվրոբոնդ, Եվրոյրեմոնդ, Եվրոսեքս, իսկ եվրոն հիմա
այդ աշխարհի հեղափոխական ուժերի կողմից ուղղակի ոչնչացվում է առաջին հերթին եվրոպական հեղափոխական ուժերից, եվրոպան ինքը գնում է այդ փոփոխությունների։ Դրա համար մարդիկ հիմա այստեղի, նրանք ովքեր հեղափոխություն են իրականացրել, առաջատար են եղել եւ այլը, նրանք պետք է իմանան ոչ թե իրականացրել, այլ սկսել, իրենք կամ շարունակելու են, կամ իրենք հեռանալու են, գալու են ուրիշ ուժեր, նրանք են շարունակելու, եւ կամ եթե Հայաստանում բազմի ուժեր չկա, դա նշանակում է արտաքին ուժերը, որոնք հեղափոխությունը իրականացնում, այդ նույն Լատվիայից կգան մարդիկ, ովքեր ուրեմն կիրականացնեն Հայաստանում այդ անհրաժեշտ բաները, որտեղ կպարզվի, որ հայերը ոչ մի բանի ունակ չեն։ Պարոն Մանուչարյան, գրեթե մեկ տարի առաջ այս օրերին, մասնավորապես ամսի 23-ին, ապրիլի հրաժարական տվեց Սերժ Սարգսյանը և մեկ տարի է նա լրում է։ Էդուարդ Շարմազանովը նշում է, որ 60,000 և ավել հայեր սպասում են նրա խոսքին։ Մեկ տարի անց ձեր կարծիքով ինչ ունի ասելու Սերժ Սարգսյանը հայ ժողովրդին։ Ես ձեզ այդ հարցին արդեն պատասխանեցի։ Ես ասացի, որ դուք խոսում եք մարդկանց այն շրջանակի մասին, ովքեր իրականացրել են Հայաստանում արտաքին կառավարումը։ Արտաքին կառավարումը, որը ուղղված էր մեր երկրի և ժողովրդի ոչնչացմանը փաստացի, որովհետև այդ արտաքին կառավարումը ներկայացնում է մի ուժ համաշխարհային, որը վախենում է քաղաքակրթական փոփոխություններից, փորձելով պահպանել այդ աշխարհի կողոպուտի համակարգը, կողոպուտի տերն է։ Եվ այդ ուժը, որպիսի իր գործերը Հայաստանում կարգավորի, նշանակել էր այս շրջանակին կառավարելու, և այդ շրջանակը իրականացնում էր Հայաստանի ոչնչացումը, որտեղ այդ ուժի մոտ կասկած կար, որ քաղաքակրթական մոդուսը այս հարցի անցման ուրիշ քաղաքակրթական բանի հայերը պարունակում են, դրա համար Հայաստան լավ է չլինի, դրա համար հայերը լավ կլինի ծրված են աշխարհով մեկ կամ ոչնչանան ընդհանրապես, և այդ քաղաքականությունը իրականացնում էին այս ուժերը, ոչ թե որտեղ իրենք գրվել են գործակալ հայերին ոչնչացնելու, ոչ, որովհետև նրանք չէին հասկանում, որովհետև նրանք ընդամենը փողի սպասավորներ էին, բայց փողի սպասավոր են բոլորը, նրանք ասում են ամբողջ 3 միլիոնով ուզում էին փող աշխատեին, այնպես ձեռքից ավելի լավ էր գալիս, մենք ավելի շատ էինք տալանում, բայց իրենք իրականացրել են երկրի ոչնչացման գործընթացը, և իրենց մեջ, բացի այդ բանաձևերից, ուրիշ որևէ բան չկա, նրանց առաջարկվեց, որ եթե ուրիշ բան կարող եք դրսևորել, իսկ իրենց մեջ որպես մարդկանց մեջ կա, նրանք հայ մարդիկ են, կա իհարկե, բայց նրանք ի վիճակի չեղան, նրանք պտտվեցին, նորից վերադարձան նրան, որ ուզում ենք իշխանություն, որպեսի մենք շարունակենք այդ նույն բանի սպասարկումը, հիմա դա շատ վտանգավոր է, մարդիկ պիտի տեսնեն աշխարհում ինչ է կատարվում, հասկանում եք, ես անընդհատ ասում եմ, Չինաստան, Ռուսաստան, Միացյալ Նահանգները, Թրամպի Միացյալ Նահանգները, ուրեմն զինվորականները Ռուսաստանը և Չինաստանը ամբողջությամբ, աշխարհը այսօր որպես որոշիչ տանող ուժ, աշխարհում իրականացնում են այդ փոփոխությունը, դրանք վերացնում են այդ համակարգը, որը ներկայացնում է Սերժ Սարգսյանը, միշտերը, այսինքն բոլոր նրանք, ովքեր այս վերջի 25-30 տարում Հայաստանում իրականացրել են այդ փողի իշխանության համակարգը։ Ոչնչացման ձևը, որ նայում եք, դուք հիմա կարող եք նայել այս վերջի իրադարձությունները, Լիբիայի իրադարձությունները, Լիբիայում գեներալ Հաֆտարը գրավում է իշխանությունը, և մեկ էլ երեք չարաչորը Միացյալ Նահանգների դեսպանը հայտարություն անում Ռուսաստանում, երկու ավիակիրներ իրենց հարվածային խմբերով, մեկը մտել է միջ երկրականցով, մեկը կարմիրցով, և մենք զգուշացնում ենք Ռուսաստանին, որ նա իրեն կարգին պահի, որովհետև դա ուժեղագույն խումբ է և 100,000-անոց ուժ ունի, ուրեմն այդ ամենի մեջ, այո, և Ռուսաստանը շատ ծանր կվճարի, եթե իրեն կարգին չպահի, իսկ ինչ է պահանջում Միացյալ Նահանգները, կարդում են, պահանջում է, որ Լիբիայում, այս կետ տարածաշրջանում են հավաքված, Հաֆտարը վեցնի Տրիպոլին, պատասխանը լսում ենք Ռուսաստանից, խայտառակությունը, ուրեմն այս ամերիկացիները ես լրիվ փորձել են, եթե հանգած փորձեք մի բան, դաժան պատասխան կստանաք, ընդհանրապես ես պետք է կարգին պահեք, իսկ ինչ է ուզում Ռուսաստանը, որ Հաֆտարը վեցնի Տրիպոլին, այսինքն երկուսն են նույն նպատակն են հետապնդում, բայց մեկը միսին ասում է, դու քեզ կարգին պահիր, ուրեմն սա այսօր այդ քաղաքականության էությունն է, ինչի են այդպես պահում, որովհետև այդ երրորդը, որ չի երևում, այդ փողի համաշխարհային ուժը, դեռևս ուժեղ է, նրանք ցույց են տալիս իր մեջ մրցակցություն, նրանք ցույց են տալիս հակասություններ և այլը, բայց ամբողջ խնդիրը ուղղված է նրան, որ այդ համակարգը ոչնչացվի, և նա ոչնչացվում է, ամեն րոպե
հետ է գնում, իսկ այս ուրեմն ուժերը գնում են առաջ։ Եվ պետք է հասկանալ, որ հիմա ուրեմն համաշխարհային քաղաքականությունը այդ այլ դրամաբանությունների մեջ է։ Եվ այստեղ էլ դրսևորումը նույնն է, ինչ որ ամբողջ աշխարհում։ Ամբողջ աշխարհում պատրաստվում է հեղափոխություն, հիմա Եվրոպայում, իդեպ Լիբիայի այս հարցը արագացված է, որովհետև Աֆրիկան փակվում է Եվրոպա դեպի հոսք չի լինելու այլևս փախստականների։ Եվրոպային փրկում են, Եվրոպան պետք է խառնարան դառնալ։ Իսկ ուրեմն Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ուղիղ Չինաստանը ավելի չերևացող ուրեմն եղանակներով, բայց այդի շատ էապես ներկայացած է Լիբիայում, իրենք հիմա փակում են Աֆրիկան, որպեսզի Եվրոպան այլևս չողովի, որպեսզի Եվրոպա վերադառնա իր եվրոպական կեցվածքին։ Բայց Եվրոպայում էլ ելույթ են գնում Բենոնը։ Եվ այստեղ շատ զարմանալի է։ Հայաստանի ոչ մի լրատվամիջոց չի տպագրում Բենոնի հարցազրույցը մեկ շաբաթ առաջ եղել, ուսի 18-ի Մոնտ Թերթում, ֆրանսական։ Բենոնի հարցազրույցն է, որտեղ նա ասում է, որ Միացյալ Նահանգները այդ Եվրոսեքսը, Եվրոբոնդը եւ Եվրոմիությունը շանսատակ է անելու, որովհետեւ դրանք վերացնում են Եվրոպան, որովհետեւ դրանք վերացնում են մարդկությունը եւ այլ եւ այլ։ Եվ մենք չենք տպում, արտադրում այդ բանը, որովհետև դա վնասարար է։ Հանգած մեր իրավապաշտպան կազմակերպությունները, որոնք այդ դատարկաբանությունները, որ Եվրո այդ միություններից սովորել են, եւ այսօր օյ ինչ կատարվեց մեր պարլամենտում, դա հայտարարություն է եւ այլը, նրանք Եվրո միության հեքիաթն են պատմում։ Բայց բոլոր դրանք ֆինանսավորում են կամ Միացյալ Նահանգներից, կամ Միացյալ Նահանգների դրածողներից։ Եվ վաղը Տրամփը Գավիասի այդ փողերը, որ ուտում էր, այս ինչ է սարել։ Բայց այդ տղաներ կասելու է, ես տեղյակ չեմ, ինձ չեն ասել, ես չգիտեի։ Իրենց քաղաքականությունը հիմա հակասում է Միացյալ Նահանգների կառավարության քաղաքականությանը, իսկ Միացյալ Նահանգները արդեն խոսում է աշխարհի հետ նաև ավիակերներով, մեկի հետ հեքիաթ պատմելու նպատակով, ոնց որ անում է Ռուսաստանի, մի հատ ընդհանուր հեքիաթ են պատմում մեկի համար, բայց մյուսների հետ շատ կարծր։ Նրանց հետ ով աշխարհում քաոս է տարածում, իսկ այսօր իրավապաշտպան կազմակերպությունները Հայաստանի աշխարհում քաոս տարածող կառույցներից ներկայացիչներ են։ Եվ այդպիսին են նաև ուրեմն շատ մարդիկ, ովքեր վերջին տարիներին իրականացրել են մեր օրենսդրությունում, մեր գործադիր իշխանությունում այդ նույն միսիան, մցրել են այդ առատավոր կործանող մարդակործան աշխարհի էլեմենտները, մասնագիտացել են այդ բաները սպասարկելու վրա, եւ այսօր պնդում են, որ մասնագետ են եւ այլ եւ այլ։ Նրանք տեղ չունեն, եւ ինչքան հեռու մնան այդ ամենից, այդքան լավ։ Բայց նորից են կրկնում, այս խոսակցությունները մի բանի պատճառով են, հեղափոխականները մոռացել են ու իրանց գործը որբեր, այսինքն ոչ թե մոռացել են, իրանք հեղափոխություն բառը հիշում են, բայց հեղափոխությունը ինչ է չգիտեն։ Ուրեմն քանի երկրում համար մեկ թելադրողը փողն է, հեղափոխություն չկա։ Հենց որ կդառնա խիղճը, հենց որ կդառնա մեր ազգային արժե համակարգը, այն ժամանակ հեղափոխությունը կայացած կլինի։ Երկու օրից Հայաստանում նշում են քաղաքացու օրը, որի համար պետությունը տրամադրել է 124 միլիոն դրամ։ Ինչ օր է ձեր կարծիքով, արդյոք արժեր նման գումար տրամադրել պետ բյուջեից նաև։ Ես մեկ անգամ այդ դրամասին խոսել եմ, ուրեմն արժեր, ուրեմն ոչ թե ընդգծել մարդու էության մի մասը, որ անվանեցին քաղաքացի, դա մարդկային էության դրսևորումն է պետության նկատմամբ։ Մեզ հիմա պետք է, որ աշխարհ վերադառնա մարդը, ոչ թե քաղաքացին, մարդու մի մասը, մի փոքրիկ կտորը, այլ մարդը ամբողջությամբ։ Մարդը ամբողջությամբ առաջնորդում է խղճով, քաղաքացին առաջնորդում է օրենքով, օրենքը մեռնող աշխարհի գործիքն է։ Օրենքը նա է, որ քաղաքացիների իրար մեջ պայմանավորվում են, որ եթե մեկը մյուսի գրպանը մտրել է, ապա ոստիկանը ինչ պետք է անի։ Խիղճը դա այն բանն է, որ երբեք չի թողնի, որ մարդը անգամ մտածի, որ մյուսի գրպանը պետք է մտնի։ Հակառակը կմտնի իր գրպանը, որ մի բան հանի տա այդ մյուսին։ Ուրեմն Հայաստանը միշտ եղել է աստվածային օրենքների կամ խճի երկիր, եւ հազարամյակներով այդպեսին է եղել։ Եվ ուղղակի հիմա մի հատ կարճ մասն է մեր պատմության, որ մոռանում ենք մենք ով ենք եւ ինչ ենք, եւ հայտնվում ենք այդտեղ։ Այնպես որ լավ կլինի, եթե անգամ ուրեմն սկսում ենք այդ բանը նշել այդ ձևով, շատ արագ դա վերածվի այլ բանի։ Ուրեմն մենք նշենք մարդու օրը, եւ շատ համաղունչ կլինի նաեւ 24-ի խորհրդի հետ, որտեղ փաստորեն մեկը միսից հետո է գալիս եւ շատ մոտ են իրար գտնվում։ Երբ որ մարդը ավարտվեց, եղավ
սեղասպանությունը եկավ մեծ եղերնը։ Հիմա ես պետք է որ մարդը վերադառնա աշխարհ։ Շնորհակալություն։